Սա է պատճառը։ Իսկ ինչ օրինակ վճարված գումարի դիմաց Ռուսաստանը պարտավորությունը չի կատարում եւ զենքը չի մատակարարում։ Միայն մի խումբի քանի տեսակ է Հայաստան հասել։ Շատ լավ, բայց այդ հարցերը ով պիտի դնի սեղանին քննարկի։ Դրա մասին պիտի բարձրաձայնեն ելնեն ադրբեջանցիներին մի հատ էլ բան տան, հնարավորություն տան, որ մի հատ էլ հարցակվեն։ Դա է ձևը, այդ եթե նման պարտավորություն չի կատարվել։ Այդ պարտավորության կատարման համար պետք է գնալ, նստել, խոսել, քննարկել, պահանջել, ստանալ կամ առնվազն այլընտրանկային լուծում տալ։ Ոչ թե մուննաթ գալ, մուննաթի ինստիտուտը, որ բնորոշ է, հա, այս իշխանությունը մուննաթ է գալիս բոլորի վրա, ովքեր որ որևէ կերպ կարող է իրենց կարճ մտածողությամբ, իրենց աթոռից դուրս պատկերացնեն ինչ-որ լուծումներ։ Նրանք այս իշխանությունները չեն մտածում ոչ մի բանի մասին, բացի այդ, ինչ որ ասեցի, աթոռ եւ իրենց բարեկեցություն, հասկացեք։ Եվ նրանք կարող են ստեղծել նաեւ արեստական պատճառներ, հիմնավորումներ։ Ո՞վ ասես, որ մենք գոհենք Ռուսաստանի վարքագծից։ Ռուսաստանի, ես նկատի ունեմ պաշտոնական այն տեսակետները, որ հաճախ, օրինակ, առանձին դրվագներով արտահայտվում են։ Ոչ, բայց դրա լուծումը մուննաթ գալն է, դրա լուծումը Հայաստանը թողնել մենակ այս գորշ գայլերի արանքում, թե հակառակը գտնել այնպիսի երկխոսության հարթակ, որպեսզի դու կարողանաս քո դաշնակցային հարաբերությունները, քո բնական դաշնակից համարվող Իրան-Իսլամական Հանրապետությանը ներգրավել տարածաշրջանում կարևորագույն անվտանգային հարցերի լուծման ուղղությամբ, առանց վնասելու Ամերիկայի Միացյալ Նահանգների